Երկրորդ նախագահը հայտ ներկայացրեց, բայց զուգահեռ տեսնում եք դատավարությունը շարունակվում է, մի այլ անդամ դրսևորում Արցախ ազատագրած մարդկանց դատում են Արցախը հանձնած Արցախը հայրենիքը հանձնած մարդիկ կամ այսպես այսքան մարդկանց դեպի մահ տարած մարդիկ դատում են հաղթող մարդկանց, ինչ կասեք դրա մասին, եւ նաեւ երկրորդ նախագահը հայտ ներկայացրեց, որ ես վերադառնում եմ մեծ քաղաքականություն, այն մարդն է, ում շուշ պիտի համախմբեն եւ այս իրավիճակից փորձեն դուրս հանել երկիրը։ Երբ որ պատերազմի երկրորդ օրը ես իմ Facebook-յան էջում հրապարակեցի մի խնդրանք, որպեսի երկրորդ նախագահ պարոն Քոչարյանը դիմեր, զանգահարել Պուտինին, որ պատերազմը կանգնեցնեին, դարձա մեծ աղմուկի, չգիտեմ, ինչ որ հարվածների տիրակ։ Այսինքն ուզում եք, որ ինքը պիտի է։ Ես երկու հենց պատերազմի ամսի 28-ին, երբ որ ես գնացի, ես այդ վիճակը տեսա, պարզապես այդ հայտարարությունը արեցի, անցավ ժամանակ եւ նախագահ Քոչարյանը հայտարարեց, որ վերադառնում է մեծ քաղաքականություն, եւ իմ կարծիքով նա դարձել է ոչ խորհրդարանական, արտախորհրդարանական ընդդիմության, այսպես ասած, սինգլ, հա, խորհրդանիշ, այո, եւ ողջունելի է, իհարկե ողջունելի է, որովհետեւ այս հիմա իմ կարծիքով պետք է բոլորը համախմբվեն, որովհետեւ ոնց ես հասկանում եմ, խորհրդարանական ընդդիմությունը ոչ մի բան չի անում, ու չի կարողանում անի, ինչքան էլ փորձում է։ Պարզապես ես կարծում եմ, որ պետք է բոլորս համախմբենք ոչ թե իմ կարծիքով մի մարդու շուրջ, այլ գաղափարի շուրջ, որը ներկայացնում է մի մարդը, 10 մարդը, գաղափար, եթե կա գաղափար, համախմբենք, ներկայացրեք դուք լավ գաղափար, ես համախմբեմ ձեր շուրջ, ես ներկայացնեմ, դուք համախմբեք, մենք հիմա գաղափարի շուրջ պետք է համախմբենք, եւ միանշանակ ողջունելի, այո, եւ ես նկատում եմ, որ իշխանությունների այդ ինչ որ սարսափ, կարելի ասել, եթե վախ, ինք կարծիքով նրանք այդ հայտարարությունից հետո ավելի սկսեցին փոխել իրենց հայտարարությունները, թե ապագա ընտրությունները, որ պետք է լինեին, թե, չգիտեմ, այդտեղ ինչ որ ես զգում եմ իրենց հայտարարություններից, ես բոլորին հետևում, ի դեպ, թե ինչպեսի խառնվածություն կա նրանց մեջ, երբ որ նախագահ Քոչարյանը հայտարարեց, որ նա վերադառնում է մեծ քաղաքականություն։ Դրա հետ միասին գնում է դատավարությունը, ես ուղղակի օրենքից մի քիչ այդքան դիտակից չեմ, հնարավոր է, որ լինի դատավարություն եւ անձը մասնակցի ընտրությունների, այլ դա էլ չեմ հասկանում, կարող է, չի կարող իրավաբանել, բայց այդ ամենը մենք արդեն հոգնել ենք այդ դատավարություններից, էլ այդ թատրոնից, այդ ամեն ինչից, գիտեք, արդեն ցոր ամբողջական չլիներ այդ ամեն ինչի հետևանքը։ Անլուրջ է, էլի օրինակ, երբ որ դատարանում հայտարարվեց, որ նախագահ Քոչարյանը մեկնում է Ռուսաստան եւ դատախազությունը դրա մասին ոնց հասկացա տեղ եկացավ այդ պահին, գիտեմ, ես հենց անլուրջություն եմ տեսնում այդ մասին։ Կա ցանկություն նվիրյալների, որպեսզի նրանք երկիրը ոտքի հանեն, փրկության կա, փրկիչ չեն ուզում, պետք չի նորից փրկիչ, պետք են մարդիկ, պետք են մարդ, պետք է մարդ, պետք են նվիրյալներ, ովքեր ունեն գաղափար, որոնք որ կարելի է համախմբել, միացնել եւ փորձել այս վիճակից մենք դուրս գանք, չլքել հայրենիքը, սակայն չեմ քննադատում այն լքողներին, մեր քաղաքացիներին, որոնք լքում են, չեմ քննադատում իմ գործընկերներին, ես ինքը չեմ լքելու հայրենիքը, մնալու եմ այստեղ, ապրելու եմ, շարունակելու եմ ամեն ինչ ինձ տրված հնարավորությունների շրջանակներում անել ամեն ինչ, որպեսզի այդ վիճակից մենք դուրս գանք։ Շատ լավ, ես այսպեսի մի ինֆորմացիա կա, որ հնարավոր է դուք եւս ինչ որ մի պահից քուլիս մտեք քաղաքականություն, դա այնպես է, թե այդպես չի։ Չի բացառվում։ Չի բացառվում։ Մենք գուցե ապագայում դրա մասին խոսենք կամ լսենք։ Միգուցե։ Շատ լավ։ Ինչ եք ակնկալում, ինչ եք սպասում այս ամեն ինչից դուրս գալու իշխան։ Ես լավատես մարդ եմ։ Եվ լավատեսությունը ուզում եմ, որպեսի վարակվեն եւ մեր հայրենակիցները, ինչքան էլ դժվար է։ Ինչքի ոդկը հնարավոր կլինի կանգնեցնել, եւ դա ինչպես եք դեսպես միայն այս իշխանության հեռացնելու ճանապարհով է, թե այլ ճանապարհով։ Միինչեւ այս իշխանություններն են թուրքը շարունակելու այն ռետորաբանությունը եւ այն դրամատրվածությունը, որը հայերի հանդեպ վատ դրամատրվածությունը, Երևանը վերցնելու, Սևանը վերցնելու, Սյունիքը վերցնելու, այդ դրամատրվածությամբ շարունակելու է իր գործերը։